Մեկնարկում է առաջին հայկական ազգային առցանց դպրոցը։ Ողջույն, ես Նաիրա Մելիքյանն եմ, Մամ ազգային դպրոցի կրթական հոգեբանը։ Մենք ստեղծել ենք մի կրթական միջավայր, որտեղ Սփյուռքում մեծացող հայ երեխաները ոչ միայն սովորում են հայերեն, այլև կապվում իրենց մշակույթին, պատմությանը և ազգային ինքնությանը։ Մամը հնգամյա կրթական ծրագիր է, որն աշխատում է իրական դպրոցի տրամաբանությամբ՝ սեպտեմբերից մինչև մայիս, ապահովելով շարունակական և համակարգված ուսուցում։ Մամում երեխաները քննարկում են, ստեղծագործում, խաղում, ընկերանում, անկախ նրանից, թե աշխարհի որ երկրում են ապրում։ Ի՞նչ է սպասում ձեր երեխաներին Մամ ազգային դպրոցում։ Ժամանակակից և հետաքրքիր կրթական ծրագիր, հոգատար և փորձառու մանկավարժներ, փոքր խմբեր և ինտերակտիվ ուսուցում առավելագույն անհատական ուշադրությամբ, հայոց լեզու, պատմություն, մշակույթ և ազգային արժեքներ մեկ միասնական կրթական միջավայրում և իհարկե, Սփյուռքի ժամանակային գոտիներին հարմարեցված դասացուցակ, որպեսզի հնարավոր լինի աշխարհի ցանկացած երկրից միանալ։ Մամ ազգային դպրոցի ծրագիրը երաշխավորված է ՀՀ ԿԳՄՍ նախարարության կողմից։ Միացեք Մամ ազգային դպրոցին և տվեք հնարավորություն ձեր երեխաներին դառնալ հայկական մեծ համայնքի մի մասը՝ սովորելով, զարգանալով և պահպանելով կապը հայրենիքի հետ։